Այս տասին կխոսենք, թե ինչ են մատրիցները և վեկտորները։ Այսպիսով, մատրիցան ուղղանկյունի տեսքով թվերի ցուցակ է, օրինակ այսպես, որը ունի ինչ-որ տողեր, ինչ-որ քանակով տողեր և ինչ-որ քանակով սյուներ։ Ահա մի ուրիշ մատրիցայի օրինակ, որ ունի երկու տող և ունի երեք սյուն։ Առաջի մատրիցը չափողականությունը, ամեն մատրիցա ունի չափս և մատրիցի չափողականությունը կնշանակենք, օրինակ, առաջին մատրիցի դեպքում կլինի 4-ը 2-ի վրա մատրիցը, այսինքն նա ունի 4 տող և 2 սյուն, իսկ երկրորդ մատրիցայի դեպքում կնշանակենք 2-ը 3-ի վրա մատրիցա է, այսինքն ունենք 2 տող և 3 սյուն։ Կա նաև օգտագործվում է նաև հետևյալ նոտացիան, հետևյալ նշանակումը R4, օրինակ 2-ի վրա, որը կնշանակի, որ իրական թվերի սպախկացած մատրիցա է, որ ունի 4 տող և 2 սյուն։ Նույն ձևով, եթե նոտացիան օգտագործենք, ապա երկրորդ մատրիցան կգրենք R2-ը 3-ի վրա։ Ինչպես հավել մատրիցայի էլեմենտների վրա, եթե օրինակ ունենք մատրիցա, որը նշանակում ենք A-ով, մեծատառով, ապա A-I-J-ով կնշանակենք այդ մատրիցայի I-երորդ տողի և G-երորդ սյունի էլեմենտը։ Օրինակի համար, եթե վերցնենք A-1-1-ը, դա համապատասխանում է առաջի տողի և առաջի սյունի էլեմենտին, որը հավասար է 30։ Այսինքն A-1-1-ը հավասար է 30-ի։ Եթե վերցնենք A-1-2-ը, դա համապատասխանի առաջին տող և երկրորդ սյունի էլեմենտին, որը հավասար է 5-ի։ Օրինակի համար, եթե վերցնենք A-4-1-ը, դա համապատասխանի 4-րդ տող առաջին սյուն, այսինքն հավասար է 50-ի։ A-4-1-ը հավասար է 50-ի։ Եթե գրենք A-4-3, ապա դա սահմանված չէ, այլ դրա արժեքը, որովհետև մեր մատրիցան ունի 4 տող, բայց չունի 3 սյուն, 3-րդ սյունը դատարկ է, համապատասխանաբար սահմանված չէ այդտեղի այդ A4-3 էլեմենտը։ Ինչ է վեկտոր? Վեկտորը պարզվում է, որ դա ընդամենը մատրիցա է, որը ունի չափողականություն n-ը 1-ի վրա, այսինքն նա ունի n տող, ինչ որ քանակի տողեր, և անպայման ունի 1 սյուն։ Օրինակի համար մեր բերել ենք ստեղ y-ը հավասար է հետևյալ թվերի հաջորդականությունը, որը ունի 4 տող և 1 սյուն, այսինքն մեր դեպքում n-ը հավասար է 4-ի։ 4-ը 1-ի վրա վեկտոր է, այսպես կգրենք։ Այսինքն, իսկ ինչպես կհղվենք վեկտոր էլեմենտների վրա, ապա հղումը
ինչպես է նշանակում, y, ասենք, եթե նշանակ ենք 1, ապա կհղվենք առաջի էլեմենտի վրա, y1-ը հավասար է 20, y3-ը հավասար է 35, y4-ը հավասար է 27. Որպեսզի այս մեկը միշտ չնշանակենք, միշտ չգրենք ավելորդ տեղը, ապա պայմանավորվել են, որ չափողականությունը ընդամենը կգրեն, որ 4 չափանի վեկտոր է, էլ այս արտահայտությունը կողքի չեն գրում, կամ կարող են գրել ուրիշ նոտացիայով r-ը 4-ի վրա, այսինքն իրական թվերի վրա հիմնված 4 չափանի վեկտոր. Հիմա, փաստորեն հասկացանք, թե ինչպես են վեկտորը հղվում վեկտորի էլեմենտների վրա. Գոյություն ունեն աշխարհում երկու ընդունված հղումներ, որը կոչվում է առաջինը 1 ինդեքսավորված, այսինքն որի մասին մենք խոսեցինք, որ y1-ը դա առաջի էլեմենտն էր, y2-ը երկրորդ էլեմենտն էր եւ այդպես շարունակ, իսկ ծրագրավորման մեջ հիմնականում օգտագործում են 0 ինդեքսավորված վեկտորներ, այսինքն սկսում են 0-ից հաշվարկը, այսինքն y0-ն մեր դեպքում կլինի 20-ը, իսկ y3-ը կլինի 27-ը։ Մենք հիմնականում մեր վիդեոդասերում կօգտագործենք 1 ինդեքսավորված վեկտորներ։ Հիմնականում նշանակելու ենք մեծատար A, B, C, X-ով մատրիցաները, իսկ փոքրատար A, B, X, Y, օրինակ, կօգտագործենք նշելու վեկտորներ կամ սկալյար թվեր։ Օրինակ, սկալյար թիվի նկատի ունեմ 1 չափանի վեկտոր, այսինքն ընդամենը մի թիվ։ Այսպիսով սահմանեցինք, թե ինչ է վեկտոր և մատրիցա, մյուս դասին խոսենք, թե ինչ կարելի անել նրանց հետ։